Չուհի սիրուշոն Facebook-յան իր էջում գրել է. Շատ հարցեր եմ ստանում ու չեմ հասկանում պատասխանել։ Փորձեմ եւս մեկ անգամ համառոտ այստեղ ներկայացնել։ Երեք ոստիկանները մարդկանց ու տեսախցիկների առջև բռնություն են կիրառում Լևոնի վրա, որից հետո նա ուղեղի ցնցումով տեղափոխվում է հիվանդանոց։ Ժամեր անց մեզ տեղեկացնում են, որ Լևոնը ձերբակալված է ոստիկաներին ծեծելու համար։ Պարզվում է, բոլորը սխալ ենք տեսել, Լևոն է ծեծել։ Հիմա մոտ օրերս պետք է որոշում կայացնեն, կալանավորելու են թե ոչ։ Ուսամիայն Լևոնի հետ չի տեղի ունենում, բռնի ուժը կիրառվում 10 տարեկան երեխայից մինչև կանանց ու տարեցներին, ովքեր պայքարում են հանուն Արցախի։ Մի խոսքով, մենք խանգարում ենք Արցախի հանձնման իրենց գործընթացին։ Ասպես ասեմ, որքան փորձեք ճնշել, ավելի ակտիվ ու ավելի շատ մարդկանցով ենք խանգարելու ու ավելի մեծ աղմուկ ենք բարձրացնելու։